Շնորհակալություն, պարոն Օհանյան, ի՞նչ եք կարծում, ինչու էին Նիկոլայն անընդհատ գլուխ գովում, որ իրենք մասնակցել են բուն, սովորեք ճշմարտությունը լսել։ Ես կարծում եմ, հարգելի պատգամավոր, սովորեք ճշմարտությունը լսել, այսուհետ այդպես է լինելու։ Այսուհետ լրություն դալիճում, լրություն դալիճում, պարոն Ղազինյան, լրություն, հարգելի գործընկերներ, լրություն, ես խնդրում եմ ձեզ կորեկտ մնալ։ Որներ ոչ կորեկտ։ Մարդկանց ազգային ժողովի, ասում ազգային ժողովի, վարչապետին անունով, անունը ձևափոխելով, կամ որևիցե այլ կերպ դիմելու պարագայում, ես կկիրառեմ կարգապահական տուժ և ընդհանրապես կորեկտ պետք է լինեն բոլոր այս դահլիճում։ Շնորհակալություն։ Սրանից հետո տենց ալինելու կամ նենց ալինելու նման արտահայտությունները հրահրող, խնդրում եմ զերծ մնալ։ Շնորհակալություն։ Եթե մնացած իմ խոսքերի բովանդակության հետ դուք համաձայնեք եւ ամեն ինչ օքեյ է, ես ոչ մի ձեր խնդիր չունեմ ասելու Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները։ Համաձայնությունը ստեղ կարեւոր չի, ստեղ կարեւորը կորեկտությունն է։ Կարող եմ շարունակել։ Այո, կարող եք, բայց կորեկտ սահմաններով։ Պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու էին Նիկոլ Փաշինյանը և նրա ընկերները անընդհատ գլուխ գովում, որ մասնակցել են 2016 թվականի ապրիլյան պատերազմի բուն մարտական գործողություններին, սակայն իրենց բերած 44 օրյա պատերազմին նրանցից որևէ մեկը այդպես էլ չմասնակցեց և առաջնագծում կռիվ չտվեց, մինչդեռ բարոյապես առնվազն դա պետք է անեին։ Հանգիստ, պարոն Ղազինյան, պարոն Ղազինյան, պարոն Ղազինյան, հանգիստ, ես իրան ասել եմ, պարոն Ղազինյան, ես իրան ասել եմ, հանգիստ, ես բոլորին, պարոն Ղազինյանին ճանաչում եմ անձնապես, ինձ թույլ տվեցի ազգանունով դիմել, կարծեմ դրա մեջ որևիցե վատ բան չկա, ես խնդրում եմ, ես հավասարապես բոլորին խնդրում եմ, որ մնան կորեկտության սահմաններում և խնդրում եմ նաև մեր պատգամավորներին հանգիստ շարունակել միստը։ Խնդրեմ, շարունակեք, ավարտեք, ավարտել եք ձեր հարցը, պարոն Օհանյան, պատասխանեք հարցին, անցնենք մյուս հարց։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ իմ համար այս դահլիճում անհասկանալի է, այն, չգիտեմ, առաջի դասարանցիների պահվածքի նման ձևաչափը, որը որ ընդունված է քաղաքական մեծամասնության կողմից, բայց երեկվա խոսքերը, այս մի քանի օրվա ձեր պահվածքը, խաղաղության և այլն հանդուրժելի լինելու, այսօր ոչ այդպես է արտահայտվում, թույլ տվեք մարդիկ արտահայտվեն, եթե խոսքերը ինչ-որ այն ձև չէ, կարող եք ձեր ելույթների ժամանակ արտահայտվել և խոսել։ Կարծում եմ, որ ես այստեղ այս ամբիոնին կանգնած, ուրեմն այդպես եմ արտահայտում։ Հարցի պատասխանը մեկն է, որ քաղաքական թիմի մեծամասնության մոտ PR-ի աստիճանը շատ բարձր է, և դա երևացել է կներեք, այդպես պետք է ասեմ, ոչ թե երևում է հիմա, այլ 3 տարիների ընթացքում դա երևացել է, և եթե խոսում ենք 44 օրյա պատերազմի մասին, ես գլուխ եմ խոնարհում մարդկանց, ովքեր որ եղել են այդ պատերազմում, բայց երբ որ գլուխ եմ բարձրացնում մարդիկ, որոնք որ այս կամ այն տեղ գնացել հյուրանոցներում պարկել քնել են և այսօր թողում դուրս են գալիս դահլիճը, դա իմ համար անընդունելի է։ Հայկ Սարգսյան, համեցեք։ Շնորհակալ եմ։
Սիրելի ընկերներ, հույսով եմ այս անգամ կարողանամ իմ զավարտին հասնեմ եւ նորից խնդրում եմ ձեզ, հույսով եմ, չգիտեմ այս հետ ինչ է կատարվում, ես արդեն 4-րդ անգամ է անդ մեջ իմ ուղիղ եթեր չեմ կարողանում ունենալ, ինչ իշ պատճառներով անջատվում է ուղիղ եթերս, բայց նորից խնդրում եմ ձեզ, մենք բոլորս ակտիվ մեր մասնակցությամբ ամեն մեկս մեր կապերով այնինչ հիմա տեղի ունենում, այնինչ սուտ ինֆորմացիան, որ մարդիկ փորձում են ինքնահաստատվեն, ամեն մեկս անհատական, ամեն մեկս, սիրելի ընկերներ, սիրելի քաղաքացիներ, փորձում ենք տարածել, փորձում ենք ամեն մեկս մեր խոսքը ասել, ճշմարտությունը տեղեկացնենք քաղաքացիներին, մանավանդ աբովյանցիներին, աբովյանի քաղաքացիներին, խոշորացված աբովյանի քաղաքացիներին, որպեսզի մեր բոլոր քաղաքացիները, մեր բոլոր աբովյանցիները պատկերացում կազմեն թե ինչ է կատարվում, թե ինչ ստատխոս ինքնահաստատվող սրիկաների հետ են գործունացել 25 տարի, որը 25 տարի իրենց քաղաքը գերեվարել է, արևանգել է եւ քաղաքի հաշվին, քաղաքացիների հաշվին, աբովյանի ապագայի հաշվին հարստացել է, իրեն հրճակել է անհատական թագավոր եւ հարստացրել է իր հաստավզերին։ Սիրելի ընկերներ, նախ ես շնորհավորում եմ մեր 10 եղբայրների վերադարձի կապակցությամբ եւ շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ եւ շնորհակալություն եմ հայտնում այն մարդկերանց, ովքեր իրենց ներդրումն են ունացել մեր 10 եղբայրների վերադարձի կապակցությամբ։ Սիրելի հայրենակիցներ, հայ զինվորի հետ ընդհակառակը Ծառուկյանը հայ զինվորի ապահովության անվտանգության հաշվին հարստացել եւ հարստացրել է իր հաստավզերին, Ծառուկյանը 20 տարի, 25 տարի աբովյան քաղաքը գերեվարել է եւ իր մաֆիայի խուլիգան վարքագծով վախի մթնոլորտ է մտրել աբովյան քաղաքում եւ 20-25 տարի ոնց ուզացել են են ձևել վարվել են, ում որտեղ ուզացել նշանակել են, ում ենել արել են, մի խոսքով